լավը նրանով, որ 2018 թվականից այսօր պետությունից թալանված շուրջ 8 միլիարդ դրամի գույք եւ դրամական միջոցներ արդեն իսկ վերադարձվել են։ Լավը նրանով, որ առաջիկայում Արարատ ցեմենտ գործարանը կվերադարձվի պետությանը որպես գողացված ապօրինի գույք։ Լավը նրանով, որ Հայաստանի էլեկտրական ցանցերը այսօր պետական վերահսկողության ներքո են եւ առաջիկայում նաեւ դե յուրե կլինեն պետական վերահսկողության ներքո։ Լավը նրանով, որ այսօր Հայաստանի բանակում Պաշտպան հայրենյաց ծրագիր ա ներդրվել, ու եթե առաջ զինվորի ծնողներն էին երեխեքին կոնֆետ պիտի ուղարկեին ու նասկի, այսօր Պաշտպան հայրենյաց ծրագրով զինվորը գնում 6 ամսից հետո դառնում է պայմանագրային զինծառայող եւ իր ատեստավորված արդյունքներից կախված ամսեկան 300, 400, 500, 600 հազար դրամով գալիս է իր տուն եւ մարտական հերթապահությունից դուրս ժամանակը ապրում է իր տանը։ Լավ է նրանով, որ մայիսի 28-ին մենք ձեզ բոլորիդ հրավիրում ենք Հանրապետության հրապարակ, որպեսզի մենք ձեզ բոլորիդ շնորհավորենք։ Մենք հիմա Վազգեն Սարգսյանի ծննդավայրում ենք գտնվում, որպեսզի մենք պարզ ճակատով ասենք եւ ձեզ ցույց տանք, որ այսօր Հայաստանի Հանրապետությունը ունի նոր բանակ, նոր բանակ ունի, որը Հայաստանի, որը պետքա ապահովի Հայաստանի պաշտպանությունը եւ Հայաստանի պաշտպանության ու անվտանգության ռեզերվը։